Հանդիմությունը ասում եք հանի դեռ իշխանությունը չի գնացել, գերիները չեն վերադառնա, իշխանությունս էլ հակառակն են ասում, քանի դեռ երկրում անկայունություն է, գերիներին վերադարձ հնարավոր չի լինի։ Այս դեպքում ինչպես եք պատկերացնում գերիների վերադարձի հարցը։ Անկեղծ ասած, որևէ ձև չէի շարկի գերիների վերադարձի հարցը իշխանության փոփոխության հետ։ Այլ բանա, որ այո, մեզ պետք է բանակցող, լեգիտիմ բանակցող, չպարտված բանակցող, որը կարողանա այդ խնդիրները բարձրաձայնել, բայց կարծում եմ չի կարելի կապել դա իշխանապողության հետ։ Ես կարծում եմ, որ գերիների վերադարձի գործում մեծ դեր ունի Ռուսաստանի Դաշնությունը։ Ինչու՞, որովհետև Ռուսաստանի Դաշնությունն է, որը որ միջնորդել է հայտարարության այս փաստաթղթի ստորագրումը, եւ այս պահին Ռուսաստանի Դաշնությունն է, որ հետևում է, թե որ կետը երբ իրականացվի։ Օրինակ, եթե մենք դեկտեմբերի 1-ին դուրս չգանք, այ ռուսական զորքն այնտեղ, որ ասում է, այ դուք էստեղ պետքա կանգնեք, նրանք են կոմ պետքա գնան, հա, այդ ժամկետներին հետևում է ռուսական զորքը եւ ռուսական կողմը, եւ հետեւաբար իմ պահանջը այն է եղել, որ նաեւ հետևեք գերիների վերադարձին, եւ այդ պահանջով դիմել եմ ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին եւ մյուս կողմից նաեւ, քանի որ մենք լուրեր ունեինք, որ հնարավոր է, որ այդ հաղթական շքերթի ժամանակ Ադրբեջանում, որը նախատեսվում է, մեր գերիներին քայլեցնեն, նաեւ մեր տեխնիկայի հետ, հա, տեխնիկան երևի թե կօգտագործեն, ցույց կտան, որ ինչեր ենք, ինչ տրաֆեի ենք բերել եւ այլն եւ այլն, բայց գերիների քայլեցնելու հետ կապված ես նաեւ ներկայացրել եմ, որ Ժնևյան կոնվենցիաներով դարձելված է, Ադրբեջանը հանդիսանում է կոնվենցիաների կողմ, եւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարությունից եւ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարությունից եւ Կարմիր Խաչի արդեն որոշակի ուղերձներ են գնացել Ադրբեջան, առայն որ իրենք իրավունք չունեն օգտագործել։ Եվ ես առումով եմ ես ասում, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ հանկարծ դա տեղի չունենա։ Այս մեկ։ Երկրորդը, միակ մարմինը Եվրոպայի խորհրդի մարմինն է, խոշտանգումների կանխարգելման կոմիտեն, որը կարող է մուտք գործել քրեակատարողական հիմնարկներ։ Բանտեր, փակ վայրեր, զինվորական այդ, ասենք, այդ դիզբադ, եթե անգամ լինի, հա, դա CPT-ն է, խոշտանգումների կանխարգելման կոմիտեն։ Մենք դիմել ենք CPT-ին եւ պահանջել ենք ad hoc visit, դա նշանակում է չպլանավորված այդ իրականացնել, որը հնարավորություն կտա հայտնաբերել բանտերում գտնվող, պահվող հայ ռազմագերիներին, նաեւ քաղաքացիական անձանց մասին տեղեկություններ ունենք։ Դա նախ կփրկի նրանց կյանքերը, այս մեկ, այսինքն խոշտանգումների ձեռք կպա։ Եվ երկրորդը, կհաստատվի, թե քանի մարդ կա, որտեղ Կարմիր Խաչի տվյալները մի տվյալներ են։ Եվրոպական դատարանով հաստատված տվյալները մեկ այլ տվյալներ են, այսինքն բոլորի տվյալները տարբեր գերիների հետ կապված հայկական կողմի։ Եվ դրա համար նաև սա լուրջ քայլ կարող լինել, եթե CPT-ին ad hoc visit կազմակերպի, ինչը որ ես պահանջել եմ որպես Եվրոպայի խորհրդի իրավական հարցերի հանձնաժողովի նախագահի առաջին տեղակալ։ Նաև այլ քայլեր են կանոն ամենօրյա ռեժիմով, օրինակ առաջարկել ենք, որ Երակոմ հանձնաժողով ստեղծվի հայկական կողմից, Ադրբեջանի կողմից եւ Ռուսաստանի կողմից։ Ադրբեջանական ներկայացուցի ես Երակոմ գան մտնեն մեր բանտեր, տեսնեն իրենց գերիները ոնց են, ուր են, քանի հոգի են, մեր ներկայացուցիչով ռուս ներկայացուցի հետ գնան ադրբեջանական բանտեր, տեսնեն գերիները որտեղ են, ուր են, ոնց են, քանի հոգի են։ Էս էլ ենք մենք առաջարկել Արտակ Զեյնալյանի հետ միասին քննարկելով այս գաղափարին եկանք, որտեղ Զեյնալյանը Եվրոպական դատարանում գերիների հետ կապված այդ անհատական գանգատներով է զբաղված։ Երակոմ հայտարարության մեջ ժամկետներ կան տարածքային առումով, սակայն գերիների պահով ոչ մի ժամկետ չի նշվում, արդյոք սա բացթողում եք համարում։ Այո, դա բացթողում եմ համարում, բայց դա էլ չի նշանակում, որ կարելի է ռազմագերիներին անորոշ ժամանակով պահել, վերջինաշով այդ կետը կա փոխանակում, չէ՞։ Հիմա հետեւաբար այդ կետը պետք է իրացնել։ Հիմա մենք Ռուսաստանի Դաշնությունից ինչ ենք պահանջում, ասում ենք, դուք որպես երաշխավորը այս հայտարարության իրագործման, իրացման, նաև պահանջեք այն կողմից, որ դա իրականացվի, եւ ես կարծում եմ քայլեր արվելու են եւ արվում են նաեւ ռուսական կողմից։ Պարոն Մարուկյան, ձեր դիմումը Ռուսաստանի Դաշնության նախագահին արդյոք արդեն պատասխան արձագանք եղել է թե ոչ, եւ մյուս կողմից արդեն 21 օր անցել է եւ տեսնում ենք, որ գերիների անհայտ կորածների ծնողները անընդհատ կառավարություն, Ռուսաստանի դեսպանատուն, ՊՆ տարբեր տեղեր են գնում։ Ըստ էության ես չեմ բավարարում այս պատասխանները։ Ընդհանուր առմամբ ինչ եք կարծում, ինչու այսքան ձգձգվեց, հետաձգվեց, արդյոք կառավարությունը նույն կարող էր այլ քայլեր ժամանակին իրականացնել եւ 21 օր անց դեռևս այս խնդիրը արդա չլիներ։ Գիտեք, ես կարծում եմ, այո, բազմաթիվ քայլեր կարող է իրականացնել կառավարությունը, այսօր էլ կարող է։ Դա իրականացնում է, թե ոչ, ես չեմ տեսնում, որովհետև այդ տեղեկությունը հրապարակային չկա, եւ մարդիկ, մեր զինվորների ծնողները, հարազատները
ուղակի անորոշությունից գժվում են այդ մարդիկ։ Պարզա որ չգիտեն ինչ անեն, հիմա գնում են Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ, ասեն կառավարության մոտ, հետո գնում են Կարմիր Խաչի մոտ, հա։ Դա պարզա, բայց քանի որ իրանց այդ անորոշության մեջ են պահում եւ չեն ասում ինչ քայլեր են ձեռնարկվում, մարդիկ այդ վիճակից դուրս չեն գալու։ Եվ հետեւաբար պետք է ավելի պրոակտիվ լինել այս առումով, որովհետեւ տեսեք հայկական կողմը իր տանձնած պարտավորությունները ժամացույցի ճշգրտությամբ կատարում է։ Հիմա մնում է այն մյուս կողմից պահանջել, որ իրենք էլ իրենց պարտավորությունները կատարեն։ Հիմա հետարքիրը, օրինակ, մենք տեղեկություն չունենք Ադրբեջանը ինչ է ասում։ Ասում է գերիներին չենք տալիս, ասում է գերիներին 10 օրից կտանք, ասում է քանի գերի կա։ Ես ձեզ անկեղծ ասեմ, մենք դա այս պահին տեղեկություն չունենք, թե իրանք քանի գերի են հաստատել ընդունել։ Մենք գիտենք, որ շատ են։ Նախնական ենք 6 հոգուին հաստատել։ Դե ես դե դա եմ ասում, եվրոպական դատարանով հաստատված թվերը շատ փոքր թվեր է։ Կարմիր Խաչի թվերը մի քիչ մեծ է եվրոպական դատարանի թվերից, ես չասեմ թվերը, բայց այլ խողովակով թվեր դեռ մենք չունենք հաստատված։ Եվ ես առումով եմ ասում, որ պրոակտիվ եւ արագ քայլեր են պետք ձեռնարկել։ Պարոն Մարուկյան, վստահաբար ընթերցել եք Նիկոլ Փաշինյանի վերջին գրառումները, կարծես մեղավորները փնտրում կատարվածի համար ինչպես է գնահատում։ Ամենայն անկեղծությամբ չեմ ընթերցել, արձագանքներ եմ տեսել։ Ես կարծում եմ, որ դրա փոխարեն, օրինակ, հոդվածներ գրելու եւ արթանալու փոխարեն, օրինակ, հենց հիմա մեր զինվորները զորանոցներ չունեն, գիտեք ինչ պայմաններով են քնում արթնանում, արագ պետքա օրինակ դաշտային վրանային զորանոցներ հիմնել, դա թանկ հաճույք չի, պաշտպանության նախարարությունը պետական գնումներով շատ արագ կարող է դա կազմակերպել եւ շատ լավ պայմաններ ապահովել զինվորների համար, որը զորանոցային պայմաններից ցածր մակարդակ է, բայց այն մակարդակի չի, ինչ մակարդակում իրանք կան։ Ես երեք կոչ եմ արել, որ այդ հոդվածներ գրելու արթանալու փոխարեն աշխատեք, գործ արեք, մի բան արեք, որովհետև զինվորների ծնողները կառավարության առաջ ասում են զինվորներին հետ բերեք։ Հարց է տալի, ինչու ասում է մեկը հազում է, մեկը հիվանդա, պայման չկա, այս այնա։ Պարզա զորանոցները չկան, զորանոցները պայթեցվել են, հիմա այդ մարդիկ որտեղ որ տեղակայված են, դաշտային պայմաններ, անտառային պայմաններում են տեղակայված։ Բայց այդ պայմաններում էլ կարելի է նորմալ ձեռնարկ ունենալ։ Ես նկարները հրապարակել եմ, թե ինչ կարելի է անել։ Ռուսական կողմը այսօր հրապարակել է իրենց դաշտային հոսպիտալի, տեսեք գրեթե նույն պայմաններն է։ Այդ բարդ բան չի էլի գնում կատարել, արագ տանել, արագ այդ վրանային ճամբարները, որ դուք տեսնում եք, դրանք մոտավորապես, եթե չեմ սխալվում, ստանդարտով մի քանի ժամվա մեջ կազմակերպող բաները արագ գալիս են, միանգամից բացվում են, արագ մի քանի ժամվա մեջ։ Հիմա ինչ բարդ էր, ասենք, արդեն 10 քանի օր պատերազմը ավարտվել է, գիտենք ձմեր է գալիս, գիտենք ցուրտ է, գիտենք կորոնավիրուսի վարակը ընկած է մեջները, ասենք ինչ դժվար է արագ այս խնդիրը կարգավորել, ասենք հոդվածներ գրելու ժամանակն է, ու պարզա որ փող է կամ ամեն ինչ է կա հաշիվների վրա, դժվար է արագ այդ գնումը անել, դա էլ ընդդիմությունը գնանի։ Ինձ մարդիկ գրում են, ասում են, վարչապետից եք պահանջում, դու կարեք, Ժորժ ջան, մեր ժողովուրդը միինչեվ չսովորի ումից ինչ պահանջի, մենք պետություն չենք դառնալու։ Դա նույնն է, որ ասենք մեկի գազը անջատեն, գնա ջրմուխ, ջրային պետական կոմիտե, ասի գազը անջատել են։ Այսինքն ընդդիմությունը չի կարող վրանային ճամբարներ բանանել, նախաձեռնել, դա պետական հատուկ ընթացակ, որ մեկը գնա առնի բերել, սահմանը չի կարող անցկացնել։ Պետք է մեր ժողովուրդն է մի քիչ հասկանա էլի ումից ինչ ա ուզում, փոխանակ վարչապետից պահանջեն աշխատի։ Մեկ ինձ գրել է, ասում է, ինչի՞ չեք դուք այդ բանը, այդ վրաններն առնում, տանեք, դնեք այնտեղ։ Մեծ սիրով կանեի, եթե նման հնարավորություններ լինեն, բայց ես պետական գործառույթներ չեմ կարող իրագործել, քանայն ինչ որ սահմանադրությամբ նշված է ազգային ժողովի պատգամավորի գործառույթներում։ Վերջին աշխով ամեն մարդ պետք է իր գործով զբաղվի, թե չէ։ Հա պարզա հիմա իշխանությունն էլ ասում է, որ պատերազմ պարտվել ենք, չգիտեմ, ընդդիմությունն է մեղավոր, նախկին նախագաներն են մեղավոր, ես իմովա սախ մեղավոր եմ, բաց ինքը։ Ուզում եմ հասկանալ, բայց ասենք բարս մի գլխավոր գերագույն հրամանատար բան, բայց այդ ով էր։ Կարող է մենք ենք եղել, չենք իմացել կրվի ժամանակ։ Կամ կարող է պաշտպանության նախարարը մեր ֆրակցիայից ինչ-որ մեկնա, չգիտենք, ումից պահանջենք։ Ես այս աբսուրդներից պետք է մենք դուրս գանք, թե չէ։ Ուրեմն երբ մենք շատ լավ իմացել ենք, եղել է, ես իմ ելույթում ասել եմ, հոկտեմբերի 11-ի նիստին, ազգային ժողովի խորհրդի նիստին, ինքը ասել է, որ մենք պարտվում ենք
Բայց իր լուծումը հետեւյալն է, որ պետք է լինի կարճադադար եւ շարունակենք պատերազմը։ Եվ ես ասել եմ գնա Ռուսաստան, դիմի Ռուսաստանին, թող արագ դադարացնեն։ Այդ որ ինքը ասում է շատ լավ իմացել են, երբ որ շատ լավ իմացել են, հետո իսկ սկսած իրան ասել են դադարացրու կռիվը։ Իրան գախնի process։ Ինչ, օ, կներեք դե հիմի ինչ, այսինքն ինչ չեն համաձայնվում։ Վլադիմիր Պուտինի ինտերվյուին որևէ մեկը չի հերքել։ Մարդը ասում է, ասեցի Շուշին մնա իրանց վերահսկողության, ձեր վերահսկողության տակ, բայց փախստականները գա, վարչապետը չի հրաժարվել, չի համաձայնվել։ Եվ այսօր իրա նաև այդ իր գրած բանը անմեղի օրագրից, որ գրում է, հա, կամ մեղավորի օրագիրը, կամ անմեղի օրագիրն արդեն դրե Facebook-ում անուն է, ինքը դա չի հերքում, ինքը դա ուղղակի չի հերքում։ Այսինքն մենք կոնկրետ փաստեր ունենք, պարզապես դա դատարաններն են քննելու, որ կռիվը հնարավոր է եղել մի 20 օր շուտ դադարեցնել, բայց չի դադարեցվել։ Ինչու՞, չգիտեմ, հազար ու մի պատճառ, այսինքն այդ պատճառներն ո՞մ է տրկվում։ Այսինքն եթե դու շուտ ունեցել ես հնարավորություն դադարեցնելու, հասկանում ես, պատերազմի ժամանակ երկու տարբերակ կա։ Կամ դու արագ ուժեղանում ես, գնում ես բոլորին կոտորում ես, կամ դու դադարեցնում ես, որ դու չկոտորվես։ Հիմա երբ որ դու արձանագրել ես փաստ, որ դու կոտորվում ես, պետք է այդտեղ կանգնես։ Հասեն կարճերադադարեք դուք առաջարկել։ Մենք չենք առաջարկել, ինքը ասելա որ Մոսկվայի 9-ին, Մոսկվայում հոկտեմբերի 9-ին, հիշեք, ստորագրվեց առաջին հրադադարի համաձայնագիրը։ Հայտարարությունը, որի մեջ նաև մերոնք ընդունեցին, որ ֆորմատը անփոփոխելի է, այսինքն ընդունեցին, որ Արցախը չի կարող բանակցող կողմ լինի։ Այդ հանդիպման ժամանակ նաև ես իրան ասել եմ, բա ասում եք բանը, Արցախը գալու է բանակցային սեղան, բայց ինչի համաձայնվեցիք այդ կետի հետ։ Այսինքն կոնկրետ զիջումներ է կարել։ Հիմա այդ զիջումների դիմացրադատ հաստանում եք թե ոչ։ Դե ասում եք, դե տեսնենք, դե պետք է այնպես անենք բան, բայց իմ բոլոր հարցերին ես հարցեմ, դե ասեմ, պարոն վարչապետ, պլանը ո՞րն է ձեր։ Հասկանում եք, պլանը պատերազմի ժամանակ, դասի գլխավոր ռամանատարը, ոչ թե ընդդիմադիր ես իմով, պլանը ինքը պիտի ունենա, ո՞րն է ձեր պլանը, ասել եք, մեզ հետ ուժի լեզվով չեն կարող խոսեն, հարցակվեն կկոտորենք, չգիտեմ, ես իմ ինչ, հարցակվեն կռիվը տեղափոխելու ենք իրանց տարածք, նոր պատերազմին նոր տարածքներ ենք վերցնելու իրանց ձեռքից, դուք եք, չէ՞ ասի։ Ասեմ, պլանը ո՞րն է, պարոն վարչապետ, ինքը ուզում է հարցին պատասխանեցի մի ոպե, ռացիոնալ պլան կասեք, որտեղ ես գիտեի, որ իրացիոնալ բան ասելու, իրան լավ ճանաչելով, ասա ռացիոնալ բան չկա, իրացիոնալ, ասեց իմ լուծումները իրացիոնալ են, դա եղել է ազգային ժողովի խորհրդի նիստում, եւ ինքը իրա ոչ մի հայտարարության մեջ չի հերքել մեր որևէ հայտարարություն։ Պարոն Մարքանյան, իդեպ, երբ մնացածը ես նաեւ վերաթուր, երբ նա ասել է, որ հրադադար կլինի, հետո կշարունակի, ասաց շտապում եմ գնաց, ինչ ոչ տիրաժ է շտային, ի՞նչ նկատնեք, ոնց ինքը բաց չերեք է լուծումներ, ինքը կերել ինֆորմացիա, տա ինֆորմացիան տվել, հա մենք էլ իրան ասել ենք ինչա պետք անել, գնացել է։ Պարոն Մարքանյան, ես տեղեկություն չունեմ, ես այդ խոսակցության բաները, տեքստերը չունեմ։ Ես ես մի բան ասեմ, հիմա ընդհանրապես այս քննարկումից պետք է դուրս գալ, որովհետև այս քննարկում ինքն է բացել, որ ուրիշ բան չքննարկվի։ Այսինքն մենք ում զանգինք, նա ով ասավ, նա ինչ ասավ, նա ես են են, եթե մեկը կասկածում է իմ ասած խոսքերի վրա, թող ձայնագրություններ հրապարակի, եւ անվտանգության խորհրդի նիստի, եւ այն մյուս, այդտեղ կա թիմ, կա մի մեղավոր, այդ մարդու անունը Նիկոլ Վովայի Փաշինյանը, մնացածը քննարկելու առարկա չի, եթե մեկը կասկածում է, թող անվտանգության խորհրդի նիստի, եւ այս նիստի, ստեղի նիստի, ձայնագրություններ հրապարակի, ես էլ այդ հարցի մեջ չեմ մտնելու, որովհետեւ դա արդեն ավարտված էտապ է, ավարտված էտապ է, դա հետո քննիչները, փաստավակ խմբերը կքննեն, կորոշեն, կդատեն, կբան կանեն։ Հիմա ես ուրիշ բան եմ ասում, հիմա պետք է արագ ամենօրյա ռեժիմով խնդիրներ ունենք լուծելու, ռազմագերիների խնդիր ունենք լուծելու, զոհված զինվորների եւ հաշմանդամ դարձածների հիմնադրամը դատարկվում, այդ խնդիրն ունենք լուծելու, այդ խնդիրները թողած, մարդիկ գերմին են քնում, այդ խնդիրն ունենք լուծելու, այդ խնդիրները թողած, ինքը ամեն օր արթանում է, ես ինչը զանգեց ինչ, ես հետ զանգի նրան, նա ինձ ասեց, չգիտեմ, այդ ցավը տանեմ, դա դրա ժամանակն է, դա դու ցուցմունք կտաս, այդ ժամանակն է, ցուցմունքները կտաս։ Երբ Փաշինյանը նշել է, որ հրադադարելով շարունակելու ենք, իսկ հարցի առաջ ռեսուրս կա շարունակելու։ Առաջացել է, ասել են չկա։ Եթե կուզում, ինչ անջանգը առաջացել, այո, անվտանգության խորհրդի նիստում է, որ դա եղել է, այդ հարցն ենք տվել։ Ասենք ռեսուրս կա, ասել են չկա։ Մենք շարունակել ենք։ Դե ասում եմ, տարբերակ չկա, սարդարապատ է։ Իրա խոսքը միշտ եղել է, այդ սարդարապատ է։ Ուղղակի չի արձանագրել, որ սարդարապատի ժամանակ բայրակթար չի եղել, կամ չգիտեմ, ինչ անջանգը սարդարապատ է։ Ընդհանրապես ինչ ա նշանակում սարդարապատ է։ Կամ պատմության անցքերը դու լավ չգիտես, կամ էլ ասենք խառնել ես բանը 21-րդ դարի պատերազմը ինչի հետ։ Ինչ սարդարապատ։
Եվ կխնդրեմ մի փոքր արձագանքեիք նաև ձեր նշած հոդվածներից մեկում նա նշել էր որ երբ էլ պատերազմը կանգնեցնեին դադարեցնեին եւ նույնը ինձ դավաճան էին անվանելու սրան ինչպես կարծական եք Ես ասեմ հետեւյալը դա արդեն արձանագրված փաստա որ իշխանությունը ունեցել է տարբեր հնարավորություններ անգամ ոչ միայն պատերազմը այս խնդիրը կարգավորելու բայց դա չի արել որովհետեւ վախեցել է որ ինքը կդառնա ոչ պոպուլյար ոչ պոպուլյար լինելու ժամանակ քեզ ասում են դավաճան ինչ ասես ասում են Հիմա 3 տարի Փաշինյանի գլխավորությամբ մեր դեմ քարոշություն է իրականացվել։ Հիմա ինձ էլ կարող ամիտեղ տեսնեն, ասեն դավաճան։ Չգիտեմ ում եմ դավաճանը, ասենք, երկրին կնոջս ում եմ դավաճանը, բայց այդպես ում ինչ ասես կարան ասեն, հասկանում եք։ Այսինքն մարդը որ քաղաքական պատասխանատու անձ է։ Ընդելա լայքերի հետևից եւ պետության համար կարեւոր խնդիրները չի կարգավորել։ Այսինքն նայեք մարդկանց ընտրում են որ ինքը որոշումներ կայացնի։ Մարդկանց չեն ընտրում որ ինքը գա հարցնի ես ինչ որոշեմ։ Եղբայր, եթե դու չգիտես ինչ որոշես, մի ընտրվի այդ պաշտոնին։ Հասկանում եք, երբ որ Հայաստանի առաջնորդ ես ընտրվում, պետքա իմանաս, որ այս երկիրը ունի սարսափելի հարևանություն, գոնե քարտեզը պետքա նայած լինես դրանից առաջ։ Եվ պետքա հասկանաս, որ բացի դաչան կառավարական, բացի Մերսեդեսը եւ մնացած պրիվիլեգիաները այսպես կոչված, կա Արցախի չկարգավորված խնդիր։ Եթե դրան պատրաստ չես, մի՛ դարձի վարչապետ, եղբայր։ Չդառնայիր վարչապետ։ Ինչ անժանգում էլ ինձ ասեին Նիկոլ Դավաճան։ Այս սաղիսը ինչ ասես ասում են։ Նաև իրա շնորհիվ։ 3 տարի մեր դեմ ամենալկտի կեղտոտ քարոշությունն է արվել իշխանության նախաձեռնությամբ։ 3 տարի։ Հիմա է շարունակվում։ Ցանկացած ռեյտինգ ունեցող մարդու դեմ այլանդակ քարոշություն է գնում։ Այսօր էլ նույն քարոշությունը գնում է նախագահի դեմ։ Չպես երկրում չպիտի լինի մի մարդ, որին ասենք մի փոքր ռեյտինգ ունենա։ Պետքա ոչնչացնել։ Այդ որոշումը կայացվել է, այդ որոշումով միակ ռեյտինգ ունեցող մարդը պետքա լինի ինքը։ Հիմա տեսակ ինչ տեղի ունեցավ իր հետ։ Եթե թող իր ռեյտինգով ապրի։ Հիմա դուք շարունակել եք համակերպել, որ Նիկոլ Ռովայա Փաշինյանը իշխանությունում էր երկում ու այդ պեչատը տնիքի ձեռքում էին ժողովրդի համար։ Ինչ նկատի ունեք շարունակելու եք համակերպել։ Ես չեմ պատրաստվում ինձ վրա կապել շախիդի, բան գոտի եւ տրակել միտեղ, ասենք, բան։ Մենք համանդրական բոլոր լիազորությունները եւ համանդրական մեխանիզմները կիրառելու ենք։ Ապօրինություն, անօրինական ոչ մի բան չենք անելու։ Չենք համակերպելու, բայց այդ չհամակերպելը ունի ճանապարհներ։ Իմպիչմենտի գործընթաց, չգիտեմ, այլ լուծումներ, կոնսենսուսային կառավարության ձևավորում, քննարկումներ բոլոր ուժերի հետ, մտահոգական, այդ սա անում ենք։ Սա ինչ հնարավոր է անում ենք։ Հասկացա որ ձախողում, հիմա լսեք ինքը 88 պատգամավոր ունի, ամբողջ Facebook-ում մեկը մի հատ թթուխոս գրեց ժամանակին իրան, 88-ած ստատուս էին գրում։ Ես մի հատ քննադատում եի 88-ած ստատուս են գրում, ասում եմ, այս պատգամավորները պարապ են։ Մի հատ քննադատությանն ի պատասխան 88 հոգի ինձ հայհոյում էր։ Հիմա ամբողջ Facebook-ը հայհոյում է իրանց։ Ինչ ասես գրում են, այդ 88 հոգուց մեկը չկա, մեկը մի մարդ, որ իր վարչապետին, իր ղեկավարին պաշտպանի։ Այդ է ձեր թիմը։ Այդ թիմով եք ուզում ես երկիրը զվիճակից հանեք։ Հերացեք։ Հերացեք, ուրիշ տարբերակ չունեք, պետքա հեռանան իրան։ Եվ թիմով պետքա հեռանան։ Այդ թիմը ոչ մի բան չի կարան։ Այդ թիմը եթե իր լիզերին չի պաշտպանում, ոնց կա ինչ որ մեկին պաշտպանի, ոնց կա ինչ որ հարց լուծի ընդհանրապես։ Բայց առանց ճնշումի չեն ուզում դերանալ, ճնշում։ Դե ճնշում կա, ճնշումները կլինեն եւ ճնշումները գնալով կմեծանան։ Մի անհանգստացեք։